Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։Արդեն մի քանի տարի է Արմավիրի մարզի Էջմիածին քաղաքի այս բնակարանում քաոս է։ Տան արդեն միակ հիմնական բնակիչը, 28-ամյա վաճագան Յավրումովը, տատիկի մահից հետո հայտնվել է անելանելի վիճակում։ Ես հիմա գժվում եմ, մենակ 4 պատի մեջ, չեմ անում, ինչ չանեմ, խնդրում եմ հետ արի տան ջան, օգնի ինձ։ Տատիկի Էլզայի մահը առողջական խնդիրներ ունեցող այս տղայի կյանքը լիովին փոխեց եւ նա բազմաթիվ խնդիրների հետ մնաց միայնակ։ Սաղիշմիածին ու մոտիկամում խնդրում են, ծաղրում են, ձեռն առնում։ Վաճագանի ներկայի նրա կարգավիճակի միայնակ ապրելու եւ անտեսված լինելու մասին երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Անտեսված, կիսաբաց լուսամուտներից ներս։ Տատիկը շուտ է մանթել, ես էլ մնացել եմ անտեր, ոպ տղա եմ դարել, բանը թոշակարու եգոտ կարգի հաշվանդամ եմ, չեմ կարեմ աշխատեմ, մեր հեր չունեմ, ում դիմում եմ, ասում եմ, օգնե կուտելիքի կարիք եմ զգում սնունդի շորի, բանը խնդրում եմ տետերներից եմ հետում փողուտում, որ իմ հատի բաստակը բանանեմ։ Վաճագանը այս խոսքերը, այսինքն այս նախադասությունները անընդհատ է կրկնում և դրանք կարծես ցանկացած հարց տալու դեպքում հենց այս պատասխանն է լինում։ Վաճագան, մայրիկը, հայրիկը, քո ծնողները ուր են և ինչի է տատիկը։ Մայրիկը թողել են գնացել Ռուսաստան, զանգում եմ, կապ չունի հետ։ Իսկ հայրիկը? Հայրիկը մահացած է, տատին մահացած է, ոչ մեկ չունեմ, Ռուսաստան հորքուր ունեմ, ասում եմ օգնի, ասում եմ չեմ կարող օգնեմ քեզ։ Լավ, իսկ գիտես, տեղեկություն ունես հայրիկի ինչի պատճառով է մահացել։ Ավարիայի տակ է ընկել։ Լավ, նախնական զրույցում հայրիկը լճում խեղդվել էր, ես հիմա ձեզ տարբերությունները պարբերաբար կփորձեմ ներկայացնել։ Իսկ տատիկը որ պահում էր, հայրիկի մայրիկն է եղել, թե մայրիկի։ Դա չեմ հիշում։ Մեր ունեցած տեղեկություններով հայրիկի մայրիկն է եղել։ Ո՞վ է քեզ ասել, որ դու գնում ես գժերի դպրոցը ներողություն արտահայտելու համար, քեզ ցիտում եմ։ Բանը, ինձ որ դպրոց հետում եմ, չեն վեկանում, ասեն պիտի հետալ են, բանը, 9-րդ դպրոցի մոտը սախտը գնացի, չվեկանան, հետո տարան ին լվարդնոս կոտես գիժերի դպրոցին։ Տատիկը ինչի պատճառով է մահացել։ Փրփուրել գալիս բեննից, հետո բանը խեղդում, մեր շունչներ կտրվում, լավ չեմ զգում, 80 տարեկանում մահացավ, ես էլ լացմից կորեմ զանգում, ասում եմ տան ջան, մի մեռի, մենակ մի թող ինձ, խնդրում եմ, աղաչում եմ Տեր Աստված ջան, ասում եմ բանը, պիտի այդամ ես, դու բանը վայելի քո կյանքը, ապրի բանը, գնա տես որտես աշխատում, ու մետում եմ, ասում եմ գործ տվեք, ասում են չեն կարա տանք, բանը ձեռն առնում, տանում են 5000 գործը, ինձի բանը ձիլ են բարձել տալիս 2000 ու մի կտոր հաց են շպրտում, շամ լավ, ասում են դավել տեղ գնա։ Իր տատիկը շատ ընտիր պահում էր, ակուրատնի, մաքուր, հակցնում էր, թևը մտած գնում են Արտուր էին անում, գալիս էին, հարոսել էին տալի, օգնություն էլ են տալի, իր տատիկը ինչ մահացել է, տունը լիքը ապրանքա եղել, շատ հարուստ է իր տատիկը, քացեր գալիս էին, ուղեղ ուտում են, սախավակում են, վեշերը տանում են, էլ միլիցային կնգե, էլ չգիտեմ ինչեր են քարե, բայց ինքը վատ էր խաչ, ինքը միամիտ է, իրան էշիպես օգտագործում են, մենք հոգնել ենք արդեն, այդ այլանդակները գալիս են, լկում են, իրան հանում են տունից, ծեծում են, միլիցայել ենք բերել, ինչ ասես արել ենք, բայց ничего абсолютно, այդ երեխին շատ տանում են սա, ոչ մի լավ յուղանդոշակ ուներ, հիմա բոմժա, դաժե վեդրո մեդրո նետո մը դալի։ Վաճական, ով է եղել այդ աղջիկը, ում հետ դուք 1 տարի ապրել եք, հիշում։ Ով էր։ Աննաները հիմա բան է փլակվել, բաժանվել է, հիմա փոշմանել եմ, չեմ ուզում բավսի կյանքում փլակվեմ։ Իսկ ինչի եք հետ կանգնել։ Ծխում էր, խմում էր, բանը ինձ փող էր ուզում, հետո բանը ասում էր գնա աշխատի, ես ասում եմ չեմ աշխատի, հետո գոռում էր վրեջ, բանը տպում էր ինձ, աշուշիկ բան փշրում էր, ես էր անում, հետո դիմեցին նորան, բանը սախարևանը մլիցա տվին, ես էլ բողոք գրեցի ու տարենել մլիցայություն իրան։ Մենք միշտ երկընտրանքի առաջ ենք կանգնած, որպես հեռուստատեսային նախագիծ, ինչու։ Եվ չեմ դադարում նման մարդկանց հյուրընկալելու հետ մեկտեղ անընդհատ կրկնել նույն միտքը, որի համար մեղադրանքներ ստանում ենք։
ոչ թե մտավախությունս կրկին մեղադրանքների արժանանալն է, քավլիցի դրա պակաս չենք զգացել, կոպված ենք, որոշակիորեն նույնիսկ ունենք իմունիտետ դրան, հա։ Ասում են նման մարդկանց չի կարելի ցույց տալ հերոստատեսությամբ, նման մարդկանց մասին չի կարելի պատմել, նման մարդկանց պետք չէ բերել հերոստատեսությունը օգտագործելու ռեյտինգի համար։ Այո, գուցե նրանք ասում են արտահայտություններ, որոնք ոմանց շոկի կենթարկեն եւ այլն եւ այլն։ Նորից եմ կրկնում, հարգելի քննադատներ, պատճառը նման մարդկանց այս տաղավարում հյուրընկալելու մեկն է։ Հայաստանի Հանրապետությունում անկախ ձեր հոգեկան վիճակից դուք ունեք խոսելու իրավունք այս տաղավարում եւս։ Դուք ունեք դատվածություն։ Այո։ Հիշում եք ինչ է կարել, ինչի պատճառով է դա եղել։ Բանը մտել եմ քշերվա ժամը 1-ին հարևանի տուն, ասել եմ կարող գումարինի կամ ուտելի խնուն դնի, սոված մելել միջով ամսի 3-ներ էտի։ Բանը 3-ներ, ասեմ մտնեմ մի տենամ ինչ կանամ, վեկանեմ ուտեմ, միջով թոշակը ստանամ, ապրեմ։ Դա ինքնուրույն եք որոշել, թե ինչ որ մեկը կողքի խորը կետը։ Չէ, ինքնուրույն եմ մտել, բանը, ասի հարևանին մի տենամ տունը մարդ կա, չկա, հետո տեսա մարդ չկա, տեսա ժամը 1-ին արդեն գնաց լինին, տոտանում են աղջիկը, ես էլ ասի մի փորձեմ տենամ ուժերով կանամ, հելեմ վերև, հետո հելա եկոտ հարգի պատուանը բացեցի, մտա խնդրեցի, ինձ դուրը բացեցի, բանը գլուչով բանը ֆրթեցի, բացեցի, այն պահին սիգնալիզացին, տեսա մի 20,000 վեկալա շուտ գնացի սնունդ մնում դառնա, կերա, որ միջով թոշակը ստանամ, ապրեմ, որ սոված չմնամ։ Մի անգամ մլիթեքն է բռնին տարան, համ մի անգամ մլիթեքն է բռնին տարան, ասի ծնողներ չունեմ, էլ էսենց բան չի կրկնվի, խալմունք եմ արել, մտել եմ հարևանի տուն, սոված լմել է 20,000-ի համար։ Բայց դա զարմանալի չի, չէ՞, որ կա ներենի դի դատավորը, բանը ինձի դատախազ ուզեց 8 տարի տատանեին բերդ, բայց դատավոր ասեց Հիվան տղայը ազատ արձակում տվեք, էլ էսել բան չի անի, ու ազատեցի։ Ինչ կար ավաճագան, ավաճագան տպում էին, կողմ էին զուգարանը դուրը փակում էին, ավաճագան քնել գետին ա քնել, ես էլ մի օր դուրը արդեն ճարթելով մտել եմ տուն, տեսել եմ գետինը, եկել ա որ տանի աշխատելու, էդի գետինը քնած ա, էդ տղեն էլ ա մոտը հավատացյալը, դուրը բաց է, այդ մարդը ներսը գորգորում ա, ես ու հարևանս մտնում ենք, տենանք ինչ ալ է, մտնում ենք, տենում ենք ջուր վերցրել ա ձմեռը, էդի գետինը պարկած քնած ա, ջուր վերցրել ա լցնում ա այդ տղը վրա, մոտեցանք, դու անորման մարդ ես, ինչ ես անում այդ երեխում, ինքը պետի գա գործ անի իմ համար, չի գալի, ասում եմ լաց հալնում, ասում եմ նորատոտա, ես ասում եմ իր համար աշխատություն եմ անում, ինքը ինձ փող չի տալի, ինքը պիտի որ գնիկ բերի, պիտի փող աշխատի, չէ, ինքը կարող ա հարևանը տա, ես տամ, իր մաման տա, մի բան օգնենք, ինքը գնում ա համբալություն անում, համբալություն, դուք տենակ մեզ շոգներ ա կրում, քար ա կրում, ցախ ա ջարդում, փող չեն տալի, խափում են, ուղարկում են, իրենք ամիսով մի հատ գոմում որ գյուղումը, չի գիտենք, ախ ինքը ճիշտ չի խոսում, որ ճիշտ խոսա ես իմանամ ով ա իրան, այդպես անում կգնամ, կբռնեմ կոկորդին, կասեմ աշխատել ա, այդ տղը փողը տվել, չի ճիշտ խոսում, ծախսուտ ա խոսում։ Երևի թե առաջինը պետք է շնորհակալություն հայտնել Տիկի Նորայի նման մարդկանց, պատկերացնում եմ վաճագանի վիճակը, եթե Տիկի Նորան ու նրա սրտացավ հարևանները չլինեին, ի՞նչ էր լինելու։ Իմն դասենակն ա բանը, սենց եմ դզում բանանեմ, սենց դզում եմ, սենց դնում եմ, բան եմ անեմ, ավելում եմ բանը, սենց ստից մտիլ ջրեմ մրով, եսի մաքուրնեն ա, սենց եսի կուրկեն բանը, սենց մաքուրնեն ա, եսի մենք էլ ես ամակորները, սենց վիտր ա, կուրկ ա, սենց ռետ ուզա, մետ ուզա, եսի տետերներից եմ ուզում, հարևանի տղեքից եմ ուզում, ասնում չունեմ շոր մոր, օգնում են շորով, կոշիկով, բանով, ձմրված սապոգ չունեմ, բան չունեմ, ես չունեմ, հարևաններից եմ ասես, ես ուտելու բան ասես, զույա, մույա, չայա, ես այնա տալիս են, եսո կավա, եսո վաղ ուտեմ, պրծնի, հետո սնուն չունեմ, շոր ձմերային չունեմ, դուրը սենց քամի ա փչում ես ծակից, սենց քամի ա գալիս ես կան տեղից, պատուանը կեղտոտ, մեղտոտ, ջարդան,
բանը փակում եմ, էլի բացվում է։ Էսպիսի, չգիտեմ, առաջար խնդրանք ունեմ ձեզ, պարոն Մուրադյան, հնարավոր չի կազմակերպել մեկ-մեկ գոնե այդ պատկան մարմիններից մեկ-երկու հոգու բերստեղ նստացնել, որպեսզի ցավոք սրտի նման գործառույթ չունեմ, պարտադրաբար որևէ մեկին որևէ վայրից A կետից B կետ տեղափոխելու, առավել եւս պաշտոնյա, բայց մեր դրնելու պատուանները ձեզ համար բաց են, համեցեք երկու։ Գործառույթ չունեք նաև իրանց փոխարեն իրանց գործը անելու, որը ինչը փաստորեն անում եք, հա։ Մենք այս պայքարում ուղղակի իրավունք չունենք այս մարդկանց միայնակ թողնելու։ Ու երևի ամենասառնասիրտ մարդու արցունքները Նարե Արամյանի խոսում են ամեն ինչի մասին, Վաճագանի եւ նրա նման մարդկանց մասին, ովքեր ունեն պաշտպանության, խնամքի եւ մեր բոլորի ուշադրության կարիքը։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք։ Կհանդիպենք ցտեսություն։